Պատահական չէ, որ քննչական մարմինների ղեկավարների ներկայությամբ այս ամբիոնից հնչում են կոնկրետ մեղադրանքներ եւ իշխանությանը բնորոշ կարևոր մի հատկությամբ, այն է պատմությունը խեղաթյուրելը, փաստերը խեղաթյուրելը, իրականությունը գլխիվայր շուրջ տալը, անգամ մարդն ասում է՝ ես եղել եմ մարտի 1-ին ընդ ու ոչ ավել, ոչ պակաս Սեյրան Օհանյանին ներկայացնում է որպես պաշտպանության նախարար։ 2008 թվականի մարտի 1-ին պարոն Օհանյանը պաշտպանության նախարար չէր։ Պարոն Օհանյանի հայտարարությունը, կոչը նորից լսեք, կրկին լսեք, գուցե 10 անգամ լսեք, եւ երբ որ դուք դա ձևակերպում եք որպես սպառնալիքների հնչեցում, հələ մի հատ նայեք ձեր իշխանության ժամանակ դուք ոչ թե սպառնալիք էիք հնչեցնում, դուք սպառնալիքը կյանքի էիք կոչում, փողոցում մարդ էիք ծեծում, հղի կնոջ էիք վրա երթի ենթարկում։ Ախր սրանք փաստեր են, որոնք որ ոչ վաղ անցյալում են տեղի ունեցել։ Դուք եկել եք հիմա գլխի վրա ասեն շուրջ տված, իրա վիճակը աղավաղելով, Ազգային ժողովի նիստը նախագահող պարոն Արշակյանը փոխանակ պատգամավորին ասի, պատգամավորի նկատմամբ հարգանքով խոսի, պատգամավորն ունի անուն ազգանուն, ձեն չի անում, ուրախանում է այնտեղից, ժպտում է, ներողություն, ժպտում է այնտեղից։ Լևոն Քոչարյանի անունը ձեր պատգամավորը չգիտի, կարող եմ ասել Գեղարքունիքի տղա։ Ճիշտ չի, չէ՞։ Այսինքն, եթե դիմում եք պատգամավորին, անուն ազգանուն չունի։ Դուք որպես նախագահող պետք է միջամտեիք, չեք անում։ Որովհետև այս ամբիոնը դուք օգտագործում եք շարունակաբար ատելությունն ու թշնամանքը նորից տարածելու համար։ Որովհետև դուք չեք դեռևս ըմբռնել, որ իշխանությունը պատասխանատվություն է, եւ այդ պատասխանատվությունը այս ամբիոնից, եթե չի հորդում, չի գնում դեպի ներքև, անպատասխանատվությամբ տասնապատիկ ավել ստանում եք։ Եվ սա արդեն հասարակության ու հանրության պրոբլեմը չի դառնում միայն։ Սա ողջ բոլորիս պրոբլեմն է դառնում։ Եվ երբ որ խոսում եք մարտի 1-ի մասին, 2020 թվականի նոյեմբերի 9-ի 10-ի այլանդակությունների մասին, ի դեպ, այս աթոռին նստած երիտասարդը ինչ եղավ ձեր իշխանության ժամանակ։ Հանկարծ հայտնաբերեցին մահացած, սպանված Կիևյան կամրջի տակ, ով է արել։ Կարող է սա էլ պիտի բացահայտվի, պարոն Պողոսյան։ Դե դժվար ակնկալ ենք բացահայտում։ Ամենակարևորը, մինչև այսօր փորձ է արվում անընդհատ իրանց իշխանության ժամանակ, տո նախկինների իշխանության ժամանակ բոլոր մեղքերի մեղավորը նախկիններն են։ Լսեք, դուք մի իշխանություն եք, որը 1988 թվականից սկսած շարժման, Արցախյան շարժման հիման վրա ձևավորված հաղթանակները, տոները վերացրել եք, վերացրել, չկա, ոչ մարտի, ոչ մայիսի 9 կա եռատոնը, ոչ սեպտեմբերի 2-ը կա, հիմա այս սրանք սաղ վերացրել եք, հիմա էլ հարձակվում եք մեր պապերի բերած տոների վրա։ Սա է ձեր իշխանությունը։ Դուք այս ժողովրդին, մեր ժողովրդին չեք թողում տոն, դուք բերում եք սուգ, ավեր, կոտորած, եւ հետո ելնում մեղադրում եք։ Հաղթանակներ կերտած նախագահներին ու պաշտպանության նախարարներին մի այնպիսի անպագորգոր ձևով ձեր ժամանակ ինչ է, իրանց ժամանակ կերտվել է անկախ Արցախ, իրանց ժամանակ կերտվել է հայոց բանակ, իրանց ժամանակ կերտվել է հպարտ ուժեղ Հայաստան, որը միջազգային ասպարեզում խոսք ուներ։ Իսկ հիմա ինչ եք թողել։ Թողել եք խեղճ ու կրակ մի պետականություն եւ այն էլ ամեն օր տանում եք հարվածի տակ, տանում եք կառափնարան։ Ու դա անում եք անթաքույց հրճվանքով, օգտագործելով նաեւ ձեր լիազորությունները ու այն ուժերը, որոնք որ կոչված պետք է լինեին ապահովելի ժողովրդավարությունը երկրում, ոստիկանությանը։ Ոստիկանությունը այսօր վերածել եք բռնաճնշումների ուղղակի գործիքի։ Լավ, Ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ հարձակում է տեղի ունենում օրը ցերեկով տեսախցիկներով ֆիքսմամբ։ Ասում եք, պատգամավորը պիտի գա հաղորդում տա։ Իմ հետ կատարվածը մինչև այսօր քննչական մարմիններում է գտնվում։ Այն դեպքում, երբ որ քննչական մարմինը կարճեց վարույթը, գնացել եմ դատարան, մինչև վերջին ատյանով պարտադրել ենք, որ պիտի նորից քննություն գնա, նորից հանգած է։ Գիտեք ինչի՞։ Որովհետև ինչպես ձեր նախկին պաշտոն, կոլեգա անձն էր ասում, չի կարելի ոստիկաններին պատժել։ Չի կարելի, որովհետև ոստիկանը այս իշխանության հենարանն է։ Այս իշխանություն պահող միակ կառույցն է մնացել։ Այո, եւ ոստիկանը, եթե ջարդի, ճնշի, մարդկանց քաշ տալով բաժին տանի, նա օրենք է պահում։ Նա օրինապահ անձ է։ Չի կարելի այդ ոստիկանին բռնություն կատարելու համար կանչել պատասխանատվության, որովհետև նա այս իշխանության հենարանն է։ Հիմա դուք կասեք, բա առաջ, այդ նույն առաջ, այդ նույն ոստիկանները, որոնց այսենց մեղադրում եք նախկինների ժամանակ, ոստիկանները ոնց էին ջարդում, փշում, այդ ոստիկաններն այսօր ձեր մոտ են ծառայում, ձեր իշխանությանն են ծառայում, բա պատժեք։ Եթե դա ճիշտ է, որ իրանք այն ժամանակ բռնություն էին գործադրում, իրանք հիմա էլ են բռնություն գործադրում, բա պատժեք, եթե դուք ժողովրդավար եք, եթե դու օրինականությանն եք հետևում, թե հաճելի չի, թե են փոքր երեխայի նման, եթե մի ապտակ կերել ենք փողոցում պստիկ տարիքում, ուրեմն հենց մեծացանք, պիտի ամեն ինչ անենք, որպեսզի ջարդենք, փշրենք։ Սա է, սա է վարքագիծը, ատելությունն ու բռնությունը, թշնամանքի տարածումը հորդում է այս ամբիոնից, հորդում, հասնում է տեղական իշխանություններ եւ քննչական մարմինները ոչինչ չեն ձեռնարկում, ոչինչ։ Քաղաքական պատասխանատվության հարց է առաջանում, ասում են, դե գիտեք, եթե կոալիցիոն գործընկերոջ խնդիրն է, այդ ինչի՞ հենց ինչ որ մի այլանդակ բան է լինում, պտտում եք այս կողմ ու ասում եք, ընդդիմություն, դուք մեղավոր եք։ Հավը գցում են մեքենայի տակ, ընդդիմություն, դուք մեղավոր եք, որովհետև մեքենայի ղեկին, չգիտեմ որ թվականին, ինչ որ մի պաշտոն զբաղեցնող անձ է եղել։ Այդ ինչի՞, բայց ձեր իշխանության ժամանակ այսքան այլանդակությունները որ կատարում է, դուք էսկի կապ չունեք, հա։ Կապ ունի Արամ Զավենի Սարգսյանի կուսակցությունը։ Դուք հեչ մեղավոր չեք։ Հո, դուք սուրբ եք, բա ոնց չէ, բայց սուրբ բառը ձեր մոտ, ինչպես պարոն Կոնջորյանն է ասում, դիվահարություն է առաջացնում։ Չէ, դուք մաքուր եք, դուք ազնիվ եք, դուք վերևից եկած հրեշտակային հովերով եկել եք Հայաստանում հայ ժողովրդին խաղաղություն բերելու։ Եկել եք որպեսզի հանդուրժողականություն սերմանելու։ Եկել եք որպեսզի համակեցություն հաստատեք Հայաստանի Հանրապետությունում։ Ճիշտ է Ջորջ Օրուելի 1984 եւ անասնաֆերմայի ձևակերպումների ներքո ստեղծված հասարակություն եք կերտում դուք։ Երբ որ ասում էր պատերազմը խաղաղություն է, այնտեղ ստեղծում էր ամենատարբեր նախարարություններ, սիրո եւ այլ եւ այլն, որոնք խոշտանգումներով էին զբաղված, շատ տիպիկ է, շատ։ Ոստիկանական բաժանմունքներում անձին կարան խոշտանգման ենթարկել, բայց կուլտուրական տեսքով այստեղից ասել, որ ոստիկանությունը օրինապահ ֆունկցիա է իրականացնում եւ նա շարժվել է օրենքով։ Տալիս մարդու քիթմռոտը ջարդում են, ասում է ոստիկանությունը օրենքով ուժ կիրառելու իրավունք ունի։ Շատ լավ, խնդրեմ։ Էս չէ։ Եվ հիմա քննչական մեր մարմինների ղեկավարները, որոնք այսօր այս զեկույցները ներկայացնում են, պետք է պատասխան տան։ Այդ ո՞նց է լինում։ Հենց որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մի մարդ քննադատում է իշխանությանը, կամ նույնիսկ եթե հայհոյում է, որը սխալ բան է, բայց եթե հայհոյում է ու նրան ձեռնաշղթաներով քարշ են տալիս, բայց իշխանության հովանավորյալ անձը, երբ որ տալիս փռում է գետնին, ոստիկանության աշխատակիցը տալիս է դնչին գցում է գետնին, այդ մարդը ազատ զբաղվում է իր գործունեությամբ։ Ոչ մի պատասխանատվություն։ Սա է այս իշխանությունը։ Այո, եւ մենք էլ ենք պնդում, հոկտեմբերի 27, մարտի 1, նոյեմբերի 9-ից 10 եւ բազմաթիվ բաներ։ Բացահայտեք։ Ի դեպ, հոկտեմբերի 27-ին, Շնորհակալություն, ստե չէր, պարոն ավարտել է պարոն Քոչարյան, ավարտեմ խոսքս։ Այն ժամանակ էլ էր դատախազությունն ու քննչական մարմիններ ձեր ձեռքում։ Հիմա էլ է ձեր ձեռքում։ Շնորհակալություն։ Բացահայտեք։ Այո, պետք է բացահայտել։ Պարոն Մինասյան, ձեր ձեռքը ուղղեցիք իմ գործընկերոջ լռություն տեղում։ Ձեր ձեռքը ուղղեցիք իմ գործընկերոջ նստարանի ուղղությամբ եւ ասացիք երիտասարդ, ես չեմ ուզում։ Շատ լավ, ամեն դեպքում այնպես անենք, որ կոռեկտ հնչի արտահայտությունները եւ երկիմաստ չթվա։ Ինչ վերաբերում է պարոն Մինասյանին, պարոն Օհանյանին, ապա այո, ինքը գլխավոր շտաբի պետն է եղել, ես սխալմամբ ասացի նախարար, որը զինված ուժերի հրամանատարն է, այլ ոչ թե քաղաքական նշանակում, եւ առավել եւս գլխավոր շտաբի առաջի տեղակալ, այսինքն այնուամենայնիվ դուք եք այդ ելույթը ունեցել եւ դրա համար է, որ ձեզնից պատասխան է պահանջվում։ Իսկ Քոչարյանի որդի ձևակերպումը ես ճիշտն ասած վիրավորական չեմ համարել, դրա համար չեմ ընդհատել։ Եթե կոռեկտ չեք համարում Քոչարյանի որդի ձևակերպումը, ես իմ գործընկերոջը կփոխանցեմ, կարծում եմ ինքը լսեց ձեզ, որ էլ Քոչարյանի որդի չասի։